Բարձրացնես, եթերում տեսակետն է։ Տաղավարում մեր հյուրն է Լուսավոր Հայաստան կուսակցության նախագահ, ազգային ժողովի պատգամավոր պարոն Էդմոն Մարուկյանը։ Բարձրացնես, պարոն Մարուկյան։ Բարձրացնես, պարոն։ Անմիջապես թիմ ընտրությունները Քարոզարշավի ավարտվում է, երկու զենայի ձեր գնահատականը Քարոզարշավի վերաբերյալ, խնդրեմ։ Գիտեք, արդեն առիթ եղել է խոսելու, ես կարծում եմ, որ նույն արատավոր երևույթները առկա են եւ եղել են ինչպես միշտ, սակայն մի քիչ ավելի քաղաքականացված Քարոզարշավ է, այսինքն ադմինիստրատիվ ռեսուրսի տեսանկյունից նույնությամբ կիրառվում է, բայց ավելի քաղաքական Քարոզարշավ է, որը երբևէ չի եղել, որովհետեւ առաջին անգամ համամասնական ընտրակարգով Վանաձորում եւ Գյումրիում ընտրություններ են անցնում, ինչ վերաբերում է ընդհանուր ընթացքին, ապա դրա մասին մանրամասն խոսել ենք, բավականին սահմանափակումներ են եղել եւ մրցակցությունը եղել է անհավասար եւ շարունակվել է այդպես։ Նկատի ունեմ, որ ելի իշխանությունը հնարավորություն ունի պետական հիմնարկներում հանդիպելու, դպրոցներում հանդիպելու, բազմաթիվ ահազանգեր ենք ստացել, ակնոցներ բաժանելուց սկսած մինչև, չգիտեմ, ճնշումներ, անձնագրերի պատճեններ հավաքել, ID քարտեր հավաքել, երեկել նման ահազանգ ենք ստացել, բայց մի բան ակնհայտ է, որ Վանաձորում, կոնկրետ Վանաձորի հետ կապված, որևէ վարչական լծակ, որևէ ընտրակաշարք, որևէ, չգիտեմ, ծառայություն հանուն ինչ որ ձայն բերելու չի աշխատել երբևէ։ Դրա համար մենք շատ հանգիստ ենք վերաբերվել այս ամեն ինչին։ Մենք մեր քարոզարշավն ենք իրականացրել։ Պետք է ասեմ, որ բավականին ակտիվ քարոզարշավ ենք իրականացրել։ Հիմնական խնդիրներից, որ կային, արդեն նշեցի, եւ արդեն իրապես երկու օր է մնացել, ամփոփելու ենք քարոզարշավը, եւ մենք գտնում ենք, որ այս պահին Լուսավոր Հայաստան կուսակցությունը առաջին տեղով շարժվում է առաջ։ Այլ բան է, թե անհրաժեշտ 40% եւ դրան գումարած մյուս տոկոսները կլինեն թե ոչ, որևէ հարցում այս պահին այս առումով անհնար է իրականացնել Վանաձորում, որովհետեւ բավականին գաղտնի է ընտրական պրոցեսը ընթանալու եւ մարդիկ չեն ասում, թե ով ու մեկ քվյարկում, եւ այդ տնետուն հարցումները ես կարծում եմ, որ ընդհանրապես անիմաստ բան է, ինչը բոլոր քաղաքական ուժերը իրականացրել են, ուղղակի մարդիկ հոգնել են իրենց տուն գնացող մարդկանցից։ Այսինքն քաղաքացին գիտի ու՞մ է ընտրել։ Այո, գիտի, այնտեղ դուրը թակում են, ասում են՝ բարո, ձեզ դուք ու՞մ եք ընտրելու, պատկերացնու՞մ եք 8 քաղաքական ուժ գնում այդ մարդկանց տներով, ասում են՝ բարո, ձեզ դուք ու՞մ եք ընտրելու։ Բայց ճնշումներ չկան, չէ՞, պարոն Մարկյան։ Այդ ճնշումները գիտեք ոնց, ճնշումներ հենց ինչ որ տեխնացուի կամ տեխնացուների նկատմամբ չկան, բայց ես որ ասում եմ արատավոր երևույթները, նկատի ունեմ մրցակցային անհավասար պայմանները։ Տեսեք, մենք դիմում ենք դպրոցներին, ասում ենք թույլ տվեք մենք հանդիպենք, նաև մարզպետարան ենք դիմում, մեզ ասում են, որ օրենք հոսանված կարգով իրավունք չկա դպրոցներում հանդիպելու, հետո իմանում ենք, որ իրենք դպրոցներում հանդիպում են, սրա մասին է խոսքը, կամ ասենք ակնոցներ բաժանելու ինչ-որ ակցիա, բան ընտրական օրենսգիրքը հստակ ասում է, որ չի կարելի որևէ ծառայություն կամ որևէ բան տալ քարոզարշավի ժամանակ եւ դա օգտագործել իշահ որևէ քաղաքական ուժի կամ տեխնացուի, սա էլ է եղել, այսինքն այս բաները արձանագրված են, բայց ես ամենայն ազնվությամբ եւ անկեղությամբ ասում եմ, մեզ որևէ նմանատիպ բան չի հետաքրքրում, ինչ ուզում անեն, եւ մեր ունեցած ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ Լուսավոր Հայաստանը այս պահին գտնվում է առաջին տեղում։ Սա կհաստատվի բնականաբար հոկտեմբերի 2-ի գիշերը, ինչ վերաբերում է անհրաժեշտ 40%-ին, մենք հիմա մեր ջանքերը երապատկել, քարապատկել ենք, որ նաեւ դա է հաստատ։ Թերևս երևի գաղտնիք կլինի, թե ինչ տակտիկական սկզբունքներ եք օգտագործում քարոզարշավի ընթացքում, գաղտնիք։ Ես չէ, գաղտնի բան չկա, թափանցիկ գործում ենք, ես ներկայացնեմ, ուրեմն առաջին փուլը դա տեխնացուի, տեխնացուների հանդիպումներն են, այսինքն թաղամասերում կազմակերպված նախապես հանդիպումներ։ Երկրորդ տարբերակը ինքնաբուխ հանդիպումներն են, որ ուղղակի գնում ենք, հայտարարում ենք, որ հեսա հանդիպումա լինելու, մարդիկ դուրս են գալիս կամ տներից են նայում։ Երրորդը բուկլետ մեր քարոզչական նյութերը բաժանելու պրոցեսն է, որ տարբեր ճանապարներով բաժանվում է, այսինքն կա դռնե դուր քարոզարշավի օրինակը, ուղղակի մենք հասկացանք, որ մարդիկ հոգնել են ստնետուն գնալուց, եւ մյուս տարբերակը, որ կուսակցության ներկայացուցիչները, այսինքն ես որպես կուսակցության նախագահ, խորհրդի անդամները, մենք արդեն քաղաքական ելույթներով ենք հանդես գալիս, նաեւ ծրագրային տարբեր թաղամասերում բարձրախոսով, որովհետեւ մենք հասկացանք, որ մարդիկ տներից դուրս չեն գալիս,
քանի որ չեն ցանկանում, որ իրենց տեսնեն, որ իրենք ընդդիմադիր ուժի հանդիպմանն են։ Այսինքն էս համոզված եք դրանում։ Այո, հիմնական հետադարձ կարծիքը սա է եղել։ Այսինքն տեսեք 10-20 մարդ դուրս է եկել, մնացածը ասենք պատուանից են նայում, բան, բայց երբ որ դու առանց բարձրախոսի ես զրուցում ես 20 մարդու հետ, այն մյուսները, որոնք որ պատուանից նայում են, նրանք չեն լսում, ինչ ես ասում։ Ուղղակի տեսնեն, որ հնչյուր հանդիպում կա։ Դրա համար մենք ընտրել ենք մյուս տարբերակը, այսինքն բարձրախոսով գնում ենք եւ խոսում ենք։ Եվ որևէ խնդիր չկա, այնտեղ չենք ասում անպայման իջ եկել, իջ եկ մեզ հետ հանդիպեք։ Ոչ, չեք ցանկանում, խնդիր չկա, ձեր տանը լսեք։ Ձեր տանը լսեք, մենք ինչ ենք ասում եւ կողմնորոշվեք, ընտրեք այդ ուժերից որևէ մեկին։ Պարոն Մարկյան, հիմա դեպիսի մի կարծիք ձևավորվեց ձեր ասացից, որ եթե չեն մասնակցում, չեն ուզում հանդիպել, ամեն դեպքում այս ընտրությունները ընդհանում են այլ տեսքով, այսինքն ուսակցություններ են մասնակցում, քաղաքական ընտրություններ են մեծ հաշվով եւ հնարավոր է, չէ՞, որ մարդը ունենա ուրիշ կարծիք, ուրիշ մտածում ունենա, բայց միևնույն ժամանակ ճուսենա, որ ձեզ հետ տեսնեն իրեն կամ մի այլ տեխնացուի հետ տեսնեն, կա այսպեսի բան։ Կարող է լինել նման բան, բայց տեսեք, իմ ասած հետադարձ տեղեկատվությունը, որ եկել է հանդիպումների ամփոփման արդյունքում, դա հետևյալն է, որ օրինակ ես աշխատում եմ թիվ այսինչ դպրոցում, եթե ես իջնեմ որքան էլ օրեր որ ցանկանում եմ ձեզ լսել, ձեր մոտ կանգնեմ, պետք է անկալվի, որ ես ձեզ եմ ընտրում, այսինքն տեսեք, մարդիկ մտավախություն ունեն, որ եթե ես օրինակ 8 ուժի հանդիպումներին եմ մասնակցեմ, չէ՞, պետք է ասեմ, որ ես մարդը 8 ուժերի հանդիպումներին էլ եղել եմ, ուրեմն ուղղակի լսում եմ, տեսնի ու՞մ եմ ընտրում։ Բայց երբ որ դու վարչական լծակի տակ ես, կա այսպիսի ձևավորված կարծիք ընկալում, որ դու ամեն դեպքում դու պետք է իշխանության ընտրես, դե դու պետական հիմնարկում ես աշխատում։ Երբ որ դու դուրս գաս, լսես մյուս ուժերին, տեսնես հենց նրանք ինչ են ասում, այստեղ հնարավոր է խնդիր առաջանա։ Մեր ունեցած տեղեկությունը սա է եղել, որ նման խնդիր կա, եւ մյուսը, սա էլ պետք է ասեմ, որ ընտրությունից ընտրություն միշտ եղել է, որ փող բաժանելու մասին լուրեր են եղել, փող բաժանելու մասին նաեւ դեպքեր են արձանագրվել շատ տեղում, նաեւ քրեական պատասխանատվություն է վերահասել դրանից հետո, եւ նաեւ սա կա, որ մարդիկ կան մտածում են, ասում են, դե փող պետք է բաժանեն, հիմա իջնենք էս մեկի հանդիպմանը կանգնենք, կարա մեզ փողից չհասնի։ Բայց վերջում ես կարող եմ ասել ակնհայտորեն, որ Վանաձորում կրկնում եմ, ոչ փող բաժանելը, ոչ ադմինիստրատիվ լծակը, ոչ ճնշումները արդյունք չեն տվել։ Գոնե վերջին 3 ընտրությունները կարող նայել ազգային ժողով վեր 30 ընտրատարածքում իմ ընտրությունների ժամանակ, հետո գալիս է նախագահի ընտրություններ, Ռաֆ Յովանիսյանը հաղթել է Վանաձորում պաշտոնապես, հետո գալիս է այո ոչը հաղթել է պաշտոնապես, այսինքն Վանաձորի անցած ընտրական ճանապարհը ապացուցում է, որ այս քաղաքը իր ուրույն կողմնորոշվածությունը ունի եւ որևէ ազդեցություն չի կարող վերջնական արդյունքի վրա մեծ փոփոխություն բերել ազդել։ Դա ման եմ ասում, որ մենք հանգիստ ենք, այսինքն ինչ ուզում անեն։ Շատ է, բայց միևնույն ժամանակ նաեւ հասարակությունը անցալում է ձեզ որպես իշխանություն, չէ՞։ Հասարակությունը անցալում է ինձ որպես օրենսդիր, որպես օրենսդիր իշխանության ներկայացուցիչ, բայց ընդդիմադիր քաղաքական ուժը ներկայացնող, որովհետեւ տեսեք իմ անկալումը հարցումների նաև արդյունքում կարամ ասեմ, ասում են, այս մարդը մարզերի լոբիստն է, այս մարդը Վանաձորի մասին խոսացող մարդն է։ Մենք բավականին շատ մարդիկ, որ անգամ ուրիշ մարզերի ինֆորմացիա եմ ես ասում, որովհետեւ մեր գործնեությունը հիմա, ասենք, գոնե 7 մարզում գրասենյակ ունենք, ասում են, հայ, մենք ձեզ հիշում ենք, դուք միշտ մարզերի մասին եք խոսում, ասենք, չէ՞, համաչափ զարգացում, բան։ Անկալումը սա է։ Իշխանության մասին անկալումը, տեսեք, ովքեր որ օրինակ համանահդրության մասին պատկերացումներ ունեն, օրինակ Հայաստանի քաղաքական մշակույթի ինչպիսին է, ընդդիմադիր ուժերը, որոնք parlamentum խմբակցություն ունեն, չեն ընդունում, որ իրենք իշխանության մաս են, բայց իրենք օրենսդիր իշխանության մաս են։ Այս դրա մասին եմ ուզում խոսել եւ 5 մանդատով ես մաս, 10 մանդատ, ես 1 մանդատ ունեմ, ես 1 մանդատի իշխանություն ունեմ։ 1 մանդատ էլ ունի Նիկոլ Փաշինյանը, որի հետ կապված մի քանի օր առաջ եղավ որոշակի պատմություն, ես կուզենայի այս բանն առադառնա, քանի որ դուք առադարձակ ընդդիմությունների։ Եվ դուք հայտարարում եք, որ ընդդիմությունները, այսպես ասած, ընդդիմությունը միավորվի ձեզ հետ, Լուսավոր Հայաստանի հետ, կոչով, հա, Նիկոլ Փաշինյանը պայմաններ դրեց եւ այդ պայմանները դուք չարեցիք։ Այսինքն միշտ եմ շարեցինք, ըստ մեզ արեցինք։ Լավ, այդ մասին։ Հիմա տեսեք, մենք երբ որ քարոզարշավի 10 օրը լրացավ, ես ուղղակի մարամասն եմ, որ շատ պարզ դինի։ 10 օր երբ որ լրացավ, 10 օր լրանալուց հետո մենք կոչով հանդես եկանք, որ ընդդիմադիր ուժերը դերևս շանս ունեն, հնարավորություն ունեն միավորվելու։ Եվ մենք առաջարկում էինք բազմակուսակցական տեղական ինքնակառավարում, այսինքն եթե ինչ-որ քաղաքական ուժ, որոնք որ միշտ խոսել են միավորման մասին, հա, ցանկանում են վերջնական, այսինքն թիրախը հանրապետական կուսակցությունն է իրենց, եւ ցանկանում են վերջնական հաղթանակ տանել հանրապետական կուսակցության նկատմամբ, մենք ասում ենք, բոլոր
ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ մենք հիմա բոլորից առաջ ենք։ Եկեք դուք հանեք տեխնատությունը եւ եկեք ուժերը միատեղենք, հաղթենք ընտրություններում եւ միասին կառավարենք։ Որ ուսումնասիրությունները մեր ուսումնասիրությունը, ձեր ուսումնասիրությունը, այսինքն նրանց ուսումնասիրությունները թույլ չեն տալիս։ Նրանց ուսումնասիրությունն են դա ցույց տալիս, բայց նրանք չեն ուզում դա հրապարակավ ասեն։ Ես շարունակում եմ, այո, միանշանակ է դեպքը։ Տեսեք, եւ դրանից հետո արձագանքում է այդ կոչին քաղաքացիական պայմանագիր կուսակցություն, Նիկոլ Փաշինյանի կուսակցություն։ Եվ իրենք ասում են, այ եթե SSS պայմանները դուք բավարարեք, եւ հիմնական մեխը իմպիչմենտի նախագիծն է, ասում են, եթե իմպիչմենտի բնականաբար այնտեղ կետ կար, որ այ ձեր կուսակցությունը լուծարվի, միաձուլվի մեր կուսակցությանը, բան բնականաբար նման բան չի կարող լինել, բայց դամիկոմ հիմնական մեխը իմպիչմենտի նախագծին միանալն է, այսինքն մենք իմպիչմենտի նախաձեռնություն ունենք տապալված, որ սա առաջ տարվի, առաջ մղվի, եւ այնտեղ որ նշվի Սերժ Սարգսյանը, այս է արել Սերժ Սարգսյանը, այն է արել, հասկանում եք, Վանաձորի քարոզարշավը Սերժ Սարգսյանի մասին չէ, Վանաձորի քարոզարշավը Վանաձորի մասին է, բայց մենք ասում ենք, լավ, եղբայր, եթե դա է ձեր վերջնական փորացավը, ես ասում եմ, բերեք ցանկացած իմպիչմենտի նախագիծ ընդդեմ Սերժ Սարգսյանի, ես ստորագրում եմ պայմանով, որ դուք հիմա գնում եք եւ ինքնաբացարկ եք տալիս։ Ավելին ասեմ, այն ժամանակ էլ ակնհայտ էր, որ նման մտադրություն նրանք չունեն եւ ինքնաբացարկ չեն տալու։ Ուղղակի դա պատասխան էր այդ կոչին։ Իրականում կոչին պատասխանը չպիտի լիներ պայմաններ ներկայացնել, այլ կոչ եմ անում։ Հիմա ուզում ես միացի, չէ՞ ուզում մի միանա։ Կոչի պայմաններ առաջադրելը կամ այդ պայմանները ինչ որ որոշակի շանտաժային ոճով ներկայացնելը, դա մենք հայտարարության մեջ ենք նշել, դա մեր մշակույթը չէ։ Եվ մենք գտնում ենք, որ մենք բավարարել ենք ամբողջական պայմանները, որտեղ են բոլոր կետերը, որտեղ որ նշված է մարտի 1 բան, այդ ամեն ինչը գրված է այդ նախագծի մեջ։ Իսկ եթե դա ստորագրում, ես ընդունում եմ։ Եվ իրենք այդ շանսը բաց թողեցին, չստորագրվեց, բայց ես դրա մեջ ոչ մի տրագեդիա, այսպես կոչված, չեմ տեսնում, ինչու։ Որովհետև եթե այդ ուժերը վստահեն, որ իրենք բավարար տոկոսներ կկարողանան հավաքել եւ կլինեն ավականու կազմում իրենց համապատասխան խմբակցություններով, մենք կարող ենք post-factum համագործակցել, այսինքն որևէ սարսափելի մահացու բան տեղի չի ունեցել։ Կա համախմբման երկու տարբերակ, մեկը մինչ ընտրությունները, մյուսը ընտրություններից հետո։ Եվ ես հիմա էլ եմ տեսնում, որ այո, ընտրություններից հետո մենք կարող ենք շարունակել այդ քննարկումները եւ միգուցե ընտրություններից հետո համախմբում տեղի ունենա արդեն Վանաձորի խորհրդարանում, որովհետեւ ավականին արդեն լինելու է Վանաձորի խորհրդարանը, եւ այնտեղ որոշակի դաշինքային համագործակցային ֆորմատ ձևավորվի։ Դա ցույց կտա ամս երկուսի ընտրություններ, հասկանու՞մ եք, ընտրողը իր որոշումը կկայացնի։ Լավ, դուք ասացիք, որ դուք պատրաստ եք այդ փաստաթղթի տակ ստորագրել, իսկ այդ մասին խոսել եք կոնկրետ հենց քաղաքացիական պայմանագրի։ Այո, իմ հայտարարության մեջ, պարոն Աշակյան, եթե դուք նայեք, այնտեղ մանրամասն նշված է, որ մենք ցանկացած պայի պատրաստ ենք ստորագրել, այսինքն ընտրություններից հետո էլ հիմա էլ պատրաստ ենք ստորագրել պայմանով, եթե իրենք հիմա ինքնաբացարք հայտնեին, այսինքն ես բաց առաջարկ եմ անում ընդդեմ իրենց առաջարկի, եւ դա տեղի չունեցավ, այսինքն տեսեք, իրենք մտածում են, որ իրենք ասում են դուք ինքնաբացարք, դե հիմա պետք է ասեն, հա, տեսեք, իրենք NPC պայմաններին առաջադրել ըստ իրենց, որ մենք կվախենանք Սերժ Սարգսյանի իմպիչմենտային միանալ, հա։ Ինչի՞ չեք վախենում։ Բնականաբար երբևէ չենք վախեցել։ Դա մեր օրակարգային հարցը չի եղել, եւ անգամ իրենց օրակարգային հարցն էլ չի, որովհետեւ իրենք նշել են, որ այ երբ որ մենք կունենանք համապատասխան ուժ, մենք կանենք իշխանապահություն։ Ու հիմա ակնհայտ է, չունենք համապատասխան ուժ, եւ եթե անգամ ես ու Նիկոլ Փաշինյանը այդ փաստաթուղթը ստորագրենք, 131-ից կլինի երկու падգամավոր, հասկանու՞մ եք։ Բայց քանի որ ես ասում եմ, պայմանը եթե ձեր դա է, եթե դա է ձեզ խանգարում, որ Վանաձորում միավորվենք, պրոբլեմ չկա, խնդիր չկա, բերեք ստորագրենք։ Եվ դա տեղի չունեցավ։ Ես հիմա շարունակության տեսանկյունից մենք շարունակում ենք մեր քարոզարշավը, իրենք շարունակում են իրենց քարոզարշավը, եւ ես էլի գտնում եմ, որ ընդդիմադիր ուժերը չպիտի կամուրջները վառեն միմյանց նկատմամբ, որ վաղը մյուս օրը համագործակցությունները հնարավոր լինեն, որովհետև Լուսավոր Հայաստան կուսակցությունը ներառական մոտեցումների կուսակցություն է, համագործակցային ուժը, եւ մենք գտնում ենք, որ կա, միշտ կա հնարավորություն համագործակցելու, այլապես եթե տեսեք ընդդիմադիր ուժերը սկսեն իրար քարկոծել, մեր քարկուցումից ով աշահելու, միայն հանրապետական կուսակցությունը, եւ դրա համար մենք չենք մտնում այդտեղ։ Պարոն Մարկյան, քանի որ քննարկում ենք ու բավականին հետաքրքիր թեմա է այս պահին, ես հիշում եմ մի քանի օր առաջ առաջինը Արամ Մանուկյանը արտահայտեց այսպես, որ նույնիսկ ինքը իրեն թույլ չի տա նման հայտարարություն անել, հաշվի առնելով
ՀՀՇ-ն եւ ՀԱԿ-ը որպես դեր անկախության տարիներից զուսակցություն։ Նույնը հայտարարեց նաեւ հայկական վերածնունդը Հերինեն Միշարյան եւ Նիկոլ Փաշինյանը բնականաբար։ Բայց քաղաքացիական պայմանագիր զուսակցության ղեկավարի հետ դուք սեղանի շուրջ ոչ մի քաղաքական պայմանավորվածություն ձեռք չբերեցիք։ Նախ Նիկոլ Փաշինյանը չի հանդիսանում այդ ուժի ղեկավարը, Արայիկ, այո, վարչությունը, որ ոչ, որովհետև նախապայմանը եղել էր, որ քաղաքականություն չի քննարկվելու։ Ու չեք քննարկել։ Եվ որևէ բան չեն քննարկել։ Հետաքրիր է քաղաքական դաշտում երկու մրցակից եւ իրար հետ կոնֆլիկտ ունեցող քաղաքական կոնֆլիկտ։ Սա ցույց է տալիս, որ մենք անձնական խնդիր չունենք։ Տեսեք, անձնական խնդիր չունենք։ Հայաստանի վերաբերյալ։ Սա նոր մշակույթ է, պարոն Մարուկյան։ Միգուցե, Հայաստանի վերաբերյալ։ Մենք ունենք տարբերվող տեսլականներ։ Իրենք այլ տեսլական ունեն, օրինակ իրենք գտնում են, որ Հայաստանը չպիտի լինի որևէ ինտեգրացիոն պրոցեսի մեջ, հա։ Մենք գտնում ենք, որ Հայաստանը կարող է զարգանալ փողզսպումների, հակակշիռների այն մոդելի մեջ, որը որ այսօր գործում է օրինակ Մեծ Բրիտանիայում, հա։ Մոտեցումներն սրանք տարբերվում են։ Մենք գտնում ենք, որ ասոցիատիվ համաձայնագիրը պետք է ստորագրվեր եւ Հայաստանը պետք է ունենար Եվրոմիության 500 միլիոնանոց շուկամուտք։ Խոսում եք Լուսավոր Հայաստան քաղաքացիական։ Մենք գտնում ենք, որ ոչ պիտի լիներ ԵՏՄ-ում, ոչ պիտի լիներ։ Դուք գտնում եք, որ եվրոպական մոտեցում պիտի։ Մենք գտնում ենք, որ Հայաստանը կարող է զարգանալ, որ կոռուպցիա չլինի, որ լինեն սոցիալական ծառայություններ, որ լինի բարձր առողջապահություն, որ լինեն ապրանքների բարձր ստանդարտներ, որ Հայաստանի ապրանքը կարողանա եվրոպական շուկայում վաճառվել եւ ոչ միայն անվորակ, ասենք, ինչ որ խմիչքներ վաճառենք ռուսական շուկայում, այդ ստանդարտների համար մենք գտնում ենք, որ պետք է Հայաստանը վավերացնի ասոցիատիվ համաձայնագիրը։ Եվ մենք դրա ջատագովն էինք եւ հիմա էլ կանք, եւ ուժեր կան, որ այլ մտածումներ ունեն։ Եվ դրա համար եմ ես ասում, մենք առանձին տեսլականներ ունենք, բայց դա մեզ չի խանգարում նորմալ մարդկային հարաբերություններ ունենալ։ Բնականաբար, էլի ես կարող եմ հետ գնալ կամուժներին, լսեք, եթե քաղաքական գործիչները միմյանց նկատմամբ կամուժները այրում են, իսկ ո՞րն է դա։ Մտնում են անձնական դաշտ, ասենք, անձնական վիրավորանքների եւ բաների, ինչը մեր միջև երբեւե տեղի չի ունեցել եւ հուսով եմ տեղի չունենա, եւ ին պարագայում կարող եմ ասել, որ որևէ քաղաքական ուժ չկա Հայաստանում կամ քաղաքական գործիչ, որի նկատմամբ մենք անձնական բան ունենանք, ասենք, ինչ որ անձնական վիրավորանքներ, ասած լինենք մեկս մյուսի հասցեին կամ անձնական խնդիր ունենանք, հա։ Ես անգամ անձնական խնդիր բաների, իշխանությունների կամ չգիտեմ, ամենա ծանր բաների մեջ մեղադրվող մարդկանց հետ չունեմ։ Խնդիրներ կան, որոնք քաղաքական են, տեսլականի հետ են կապված։ Ես մեր ապագան, ես ձեզ եմ պատկերացնում, իրենք են ձեզ պատկերացնում։ Եվ մենք մեր ծրագրերը սկսում ենք մեր ընտրողներին ներկայացնել, ով շատ կստանա աջակցություն, ուրեմն ընտրողները որոշել են, որ այս ձևով պետք է Հայաստանը զարգանա։ Սա է քաղաքականությունը։ Լավ, շատ լավ։ Բայց ես ցանկանայի անդրադառնալ պարոն Մանուկյանի խոսքին, որովհետև վերջերս նաև Վանաձորում տարբեր հանդիպումների ժամանակ որոշակի հայտարարություններ են արվել մեր հետ կապված, նաև պարոն Մանուկյանի կողմից, Նիկոլ Փաշինյանն էլ շատ նման հայտարարություններ արել մինչև վերջին այդ հանդիպումը, եւ պետք է ասեմ մի բան։ Մարդիկ, քաղաքական գործիչները, ովքեր որ հիմա հիմնականում Երևանում են, հա, ապրում, Վանաձորի հետ կապ չունեն մեծ հաշվով, նրանք այսօրերին եկել են Վանաձոր, Վանաձորում իրենց քաղաքական ուժերի քաղաքաշավն են անում, եւ մենք ինչ ենք նկատում, որ նրանց հիմնական հարվածը ուղղված է Լուսավոր Հայաստան կուսակցությանը, հա։ Միտեղ գնում են, ասում են, գիտեք, իրանք իշխանական պրոյեկտ են, միտեղ գնում են, ասում են, գիտեք, նա չգիտեմ ինչ է արել։ Եվ այս մտեցումները մենք հետագայում դրա հետադարձ կապը ստանում ենք, այսինքն ես իմ բակային հանդիպումների ժամանակ ասում եմ, գիտեք, ձեր գործընկեր այսինչանը ձեր մասին այսինչ բանը ասեց, եւ ես պետք է ասեմ, որ դա հակառեակցիա է տվել, եւ ես ուղղակի զարմանում եմ, որ այդ քաղաքական ուժերի թիրախը գործող հանրապետական կուսակցությունը չէ, այլ Լուսավոր Հայաստան կուսակցությունն է։ Սա մեկ, եւ երկրորդը, եթե մեկը կարծում է, որ կարողանա գալ Վանաձոր եւ Վանաձորից ընտրված падգամորի 4 տարվա առաջ գործը մեկ օրում իր այստեղ ընտեղ բամբասանքներով բան անել, փոշիացնել, ջուրը լցնել, ես ես վստահեցնում եմ, որ նրանք չարաչար սխալվում են, եւ այդ սխալը արձանագրվելու է հոկտեմբերի 2-ին։ Եվ ինձ մի տարիքով մարդ հանդիպեց 3 դիմացի այգու կողքի շենքում, որը որ 3 կայարանի այգում հանդիպումներ եղել Արամ Մանուկյանի, եւ ասում է, ձեր հետևից բամբասում էր պարոն Մանուկյանը։ Հասկանում եք, դա քաղաքական գործչին վայել բան չի, այսինքն դուք ձեր քաղաքաշավն եք իրականացնում, մի հատ պատմեք ձեր տեխնացուների մասին, մի հատ ասեք Վանաձորի մասին ինչ ծրագիր ունեք, քաղաքաշավը նվիրված է Էդմոն Մարուկյանին ձեր կամ Լուսավոր Հայաստանին, եւ ավելին ասեմ,
մեր մոտեցումը հետևյալն է. Այն ուժը, որը ՀՀԿ-ի փոխարեն Վանաձորում հարվածում է Լուսավոր Հայաստան կուսակցությանը կամ Էդմոն Մարուկյան քաղաքական գործչին, նա աջակցում է հանրապետական կուսակցությանը։ Այստեղ ինչ է դուրս է գալիս, որ ընդդիմությունը հարվածում է Լուսավոր Հայաստանին, Լուսավոր Հայաստանը ՀՀԿ-ին չի հարվածում, ՀՀԿ-ին չի հարվածում։ Միայն ՀՀԿ-ին։ Այսինքն դուրս է գալիս։ Դու չես լսի, որ ես որևէ քաղաքական ուժի մասին բան ասեմ։ Եթե իհարկե ինչ են ասել, որ այ ձեր մասին է ձեի բառն ասել։ Այդտեղ ես հիշում եմ, այստեղ ես հիշում եմ, մենք բազմիցս նշել ենք, պարոն Աշակյան, որ մեր թիրախը Հայաստանի հանրապետական կուսակցությունն է։ Դուք չեք լսի, որ որևէ կուսակցության անուն մենք տված լինենք։ Հին նոր կոալիցիոն, չգիտեմ ինչ, էական չի։ Մեր թիրախը ՀՀԿ-ն է։ Վերջ։ Բոլոր մեր հարցազրույցները նայեք։ Դե քաղաքացական պայմանագիրն էլ ասում եմ, մենք ենք մենակ ընդդիմությունը, բայց ոչ մի ընդդիմություն չկա ընդհանրապես։ Հա։ Դե հիմա գիտեք, բաներ կա, որ պետք է արագ ասես, որ դու էլ դրան հավատաս, ասենք։ Այն որ ասում ա հալվա ասելուց բերանը թող չի քաղցրանում։ Լավ, դուք ասում եք, որ դուք ընդդիմություն եք այսօր, եւ ես հիշում եմ ելույթների մեկի ժամանակ, եթե չեմ սխալվում, դուք հաստատեք, Քրիստ Մարուկյանը, ձեր եղբայրը առաջի համարը Լուսավոր Հայաստանի, հայտարարել որ նաեւ ՀՀԿ-ի հետ համագործակցություն կլինի, որովհետև Հայաստանի հանրապետական կուսակցությունը կունենա ընդդիմադիր մեծ ֆրակցիա մեր Վանաձորի խորհրդարանում, տեսեք, քանի որ մենք հավատում ենք, մենք գիտենք, մենք վստահ ենք, որ Լուսավոր Հայաստանը հաղթելու է ընտրություններում, հետեւաբար ընդդիմադիր ֆրակցիա լինելու է Հայաստանի հանրապետական կուսակցությունը, ամենամեծ։ Ահա, այդպես է։ Ամենամեծ թևը իրենք են լինելու։ Եվ պետք է այս ընդդիմադիր ֆրակցիայի հետ եզեր գտնել համագործակցության, որպեսզի օրինակ բյուջեի ժամանակ քվեարկություն լինի, որպեսզի օրինակ կատարողականի ժամանակ քվեարկություն լինի, որպեսզի օրինակ Վանաձորի վերաբերյալ մեր ծրագրերը, որոնք որ մենք ունենք, հա, այդ ծրագրերը իրականացվեն եւ այդ ծրագրերը որևէ կերպ չտորպեդոահարվեն։ Եվ ես հիմա պաշտոնապես նաեւ ասում եմ, մենք էլ որևէ ծրագիր, անկախ կարողա չգիտեմ, այլ ուժի ծրագիր կա, լավ ծրագիր, հա, Վանաձորի հետ կապված, որը որ մեր ծրագիրը չի, բայց այդ ուժը ցանկանում է իրականացնել Վանաձորում, մենք երբևէ մեր ֆրակցիան չի տորպեդահարելու, եթե դա միտվածա Վանաձորի զարգացմանը, եթե դա մեր տեսլականի մեջ համտնում Վանաձորի զարգացման։ Սա մասին է խոսքը գնում։ Այսինքն ցանկացած համագործակցություն, որը ուղղված է իշխանապետության, դիվալ պարագայում, իշխան Հայաստանի Հանրապետության երրորդ քաղաքի, Վանաձոր քաղաքի, դա պետք է ողջունել, դա պետք է իրականացնել, դա պետք է կյանքի կոչել։ Ես ինքս որ ընտրվել եմ, առաջի տարին զանգել եմ պարոն Դարփինյանին, ասեմ, պարոն Դարփինյան, բյուջեի ինչ առաջարկներ ունեք տված, որ Վանաձորին ուղղվեն, պետական բյուջեի մասին խոսքը գնում։ Ասեք, տվեք ինձ փոխանցեք, որ ես էլ լոբինգ անեմ հանուն մեր քաղաքի։ Սա է եղել իմ մտածում եւ հիմա էլ չի փոխվել։ Պարոն Արքյան, հարցս երևի մի քիչ սուր կհնչի, բայց ամեն դեպքում պիտի տամ։ Շահարկվում է քարոզարշավի ընթացքում եւ մինչեւ նույնիսկ քարոզարշավը շահարկվում է այն թեման, որ դուք որպես ազգային ժողովի պատգամավոր ցանկանում եք ձեր եղբորը առաջ քաշել քաղաքապետի պաշտոնում տեսնել։ Ինչի հետևանք է դա, եթե ինչու ձեր եղբայրը եւ ոչ թե ուրիշը։ Այո, արդյոք մտածել եք, չէ՞, բնականաբար դրա մասին։ Ոչ թե մտածել եմ, այլ բազմիցս պատասխանել եմ այդ հարցին։ Տեսեք, մենք ունենք շատ մեծ թիմ, եւ այս թիմը 4 տարի աջակցել եւ աշխատել է իմ պատգամավորական գրասենյակի շրջանակներում։ Այսինքն ակնհայտ է, որ Էդմոն Մարուկյանը, որպես առանձին վերցրած մեկ պատգամավոր, չէր կարող իր մեկ օգնականով այսքան մեծ գործ անել։ Մի մեծ թիմ աշխատել է եւ այդ թիմը չի երևացել։ Հետագայում հիմնադրվել է Լուսավոր Հայաստան կուսակցությունը, որը Վանաձորում ծնունդառած կուսակցություն է, եւ ըստ էության նաեւ մարդկանց մեջ ընկալումն այդպեսին է, որ Վանաձորյան քաղաքական միավոր է, Վանաձորյան քաղաքական ուժ է, այս եղած 8 քաղաքական ուժերից միակն է այս մասով։ Եվ երբ որ քննարկում ենք, թե ում տեխնացիոն առաջադրենք, մենք ունենք կրիտերիաներ, չափանիշներ, թե ինչպիսին պետք է լինի տեխնացիոն։ Եվ մեր քաղաքական մոտեցումը հետևյալն է, որ Վանաձոր քաղաքում պետք է մենք առաջադրենք մի այնպիսի մարդու, որը պետք է լինի լավ կառավարիչ, որը պետք է իմանա լեզուներ, որը պետք է ունենա կրթություն արտասահմանում կրթված, որպեսզի կարողանա ծրագրեր բերել Հայաստանի Հանրապետություն, կոնկրետ Վանաձոր քաղաք։ Եվ նաև պետք է լինի մի մարդ, որը կարող է իր ամեն ինչը մի քանի ամսով մի կողմ դնել։ Այսինքն, եթե ինչ-որ տեղ աշխատում ա, գնա դիմում գրի դուրս գա։ Եվ հիմա բոլորը գիտեն, որ Քրիստ Մարուկյանը ավարտել է Մեծ Բրիտանիայում եւ մագիստրոսի աստիճան ունի, կառավարման մագիստրոսի աստիճան։ Քրիստ Մարուկյանը միակ տեխնացուն է այս պահին, որը կառավարման փորձ ունի։
150-ից մոտավորապես 150 մարդ կառավարել է Քրիստ Մարությանը։ Մի քանի միլիարդ դրամանոց բյուջեներ է կառավարել Քրիստ Մարությանը։ Այսինքն մենք առաջադրել ենք մի մարդու, որը լավ մենեջեր է։ Մենք ինչ ենք ասում։ Մենք ասում ենք Վանաձորին ոչ թե լավ ելույթներ ունեցողը պետք, ոչ թե հայտնի քաղաքական գործիչը պետք, ոչ թե, չգիտեմ, լավ թաղամասերում հայտնի մարդը պետք, այլ պետք է լավ կառավարիչ։ Վանաձորի խնդիրը ո՞րն է։ Տեսեք, այս տարիներին անընդհատ իմ դիմումներին ի պատասխան եղել է հետևյալը. փող չկա։ Փող չկա։ Ես ինչ նամակ գրել եմ, որ այստեղ էս խնդիրը կա Վանաձորում, այստեղ էս հարցը կա, այստեղ էս լուսավորությունը, այստեղ էս ճանապարհը, այստեղ էս կանաչ գոտին, ասել են փող չկա։ Մենք պաշտոնապես ասում ենք, փող կա, եւ այդ փողը ուղղակի պետք է համաչափ բաշխել եւ քաղաքը զարգացնել, համամասնորեն զարգացնել։ Վանաձորում չպիտի լինեն առաջնային եւ երկրորդական թաղամասեր։ Վանաձորում չպիտի լինեն արտոնյալներ, հովանավորյալներ, իսկ Քրիստ Մարությանի պարագայում տեսեք ժողովուրդն ընտրում։ Եթե ես լինեմ երկրի վարչապետը եւ իմ եղբորը կամ իմ հարազատ որևէ մեկին ինչ որ պաշտոնին նշանակեմ հրամանագրով, հա, որոշումով, այն ժամանակ կարող են ինձ մեղադրել։ Բայց սա ընտրական գործընթաց է։ Եթե մարդիկ տեսնում են, տեխնացուի կենսագրությունը կարդում են, անցած ճանապարհը կարդում են, վերջերջո այդ մարդը 41 տարեկան մարդ է եւ այս քաղաքում ծնված մեծացած մարդ է, գնում են, ընտրում են, ում եղբայրը, ում հորողբոր տղեն ուզում է լինի։ Եվ ավելին ասեմ, մենք որևէ այլ տեխնացու չունենք, որը որ կկարողանար հնարավորություն կունենար դիմում գրել, իր աշխատանքից դուրս գալ եւ ամբողջությամբ լծվել քարոզարշավ։ Ձեր թիմի մասին է խոսքը։ Այո, որովհետեւ շատ բարդ վիճակ է երկրում եւ դրա համար որոշումը կանգնեց Քրիստ Մարությանի վրա, նաեւ դրա համար։ Եվ այս առումով տեսեք, շատ պարզ է, այսինքն քաղաքական թիմը կրում է ամբողջական պատասխանատվություն մեր առաջադրած մարդկանց համար։ Եվ այն թիմը, որը որ մեզ համար աշխատել է, որ հիմա այդպես էլ ասենք, չէ, եթե ուրիշ մարդ առաջադրվեր, նա կարող լինել իմ ընկերը, մանկական, կարող լիներ իմ համակուրսեցին։ Հա, նրան ու ճանաչում։ Այսինքն պետք է ասեին, «Ա, ինչ եք դուք ձեր կուրսեցուն առաջադրել, փաստորեն դուք ձեր կուրսեցիներին եք ուզում առաջ տանել»։ Այսինքն թիմը աշխատում, որոնք մարդիկ են, ովքեր որ միասին ճանապարհ են անցել։ Հիմա դա կարող է լինի եղբայրդ, կարող լինի հորեղբորդ տղան, կարող լինի կուրսեցիդ, կարող լինի դասարանցիդ։ Այսինքն եկեք նայենք մարդու կենսագրությանը։ Նա Վանաձորին կարող է ծառայել, կարող է միջազգային ծրագրել բերել Վանաձոր իրականացնել, կարող է իր իմացած լեզուներով միջազգային կրթությամբ ծառայել Վանաձորին, կառավարման փորձ ունի, ազնիվ է, երբևէ ինչ որ կոռուպցիոն սկանդալի մեջ ընկած է, երբևէ ինչ որ խնդիրներ եղել են, նայեք, մաքուր կենսագրություն կառավարիչ։ Չնա, այսինքն եթե դիտարկում ենք էլի, քաղաքական պայքարը քաղաքական պայքար, բայց վերածվում է ամեն դեպքում դեֆակտո անձերի հետ կապված։ Տեսեք, մենք այսօր իմ հարցազրույցն է լույս տեսել Վանաձորյան խճանի քարթերթում, որտեղ վերնագիրը վերնագրված էր հետևյալ կերպ. մենք սկզբից կուսակցության քարոզարշավ ենք անում, հետո անհատի։ Բնականաբար, քանի որ մարդիկ գնալու են ձայնը տան կուսակցության, այստեղ մենք կուսակցություններ ունենք, ամաչում են անունները տան։ Հասկանում եք, անհատի քարոզարշավ են անում։ Վաղը հազարավոր անվավեր քվեաթերթի կալինելու։ Դրա պատասխանը ով է տալու։ Եթե որ մարդիկ գնան կոնկրետ անձի դիմացը քարտիկ դնեն, դա դառնա անվավեր, ով է պատասխան տալու դրա համար։ Այդ հազարավոր ձայներ որ փոշիացվեն։ Մենք քարոզարշավ ենք անում լուսավոր Հայաստանի մասին։ Հետո մեզ ասում են, լավ, հասկացան, լուսավոր Հայաստան, ծրագրերն իմացանք, Վանաձորում ծրունդառած կուսակցություն է։ Իսկ ով է տեխնացուն։ Ասում ենք, ես էլ տեխնացուի կենսագրականն եմ։ Խնդրեմ, կարդացեք, ես էլ տեխնացուն եմ։ Այսինքն, կուսակցություն, հետո անհատ, որովհետև վերջի վերջո կուսակցությունը պետքա ցույց տա, թե ով այն կառավարիչը, որ մենք գտնում ենք, որ նա կարող է համաչափ զարգացնել Վանաձորը, ոչ թե այսօրվա եղած ինչ որ մենք ունենք։ Վերադառնանք էլի քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության անդամի այն հայտարարությանը, որ ազգային ժողովում Էդմոն Մարությանը ջղայնացած կողմ է քվեարկել իշխանությունների բոլոր ծրագրերին։ Այդ ջղայնացածներ էր ասում, հա։ Էդմոն Մարությանը, ուրեմն, որևէ անգամ ջղայնացած չի քվեարկում, շատ հանգիստ է քվեարկում։ Շատ լավ։ Ուրեմն, նաև դրան ենք մենք պատասխանել։ Այսինքն, ինչո՞վ է Էդմոն Մարությանը, ինչո՞վ է ընդդիմադիր, եթե կառավարության բոլոր իշխանության բոլոր ծրագրերին կողմ է քվեարկել։ Ուրեմն, Էդմոն Մարությանը ընդդիմադիր է Լուսավոր Հայաստան կուսակցության հիմնադրվելուց հետո։ Լուսավոր Հայաստանը ընդդիմադիր քաղաքական ուժ է եւ հիմնադրվել է 2015 թվականի դեկտեմբերի ամսին։ Սա մեկ։ Մինչև 2015 թվականի դեկտեմբերը Էդմոն Մարությանը թիվ 30 ընտրատարածքից ընտրված ազգային ժողովի պատգամավոր է եւ անկախ պատգամավոր է։ Ինչ է նշանակում անկախ պատգամավոր։ Կաշկանդված չլինել որևէ քաղաքական ուժի մոտեցումներով։ Կաշկանդված չլինել որևէ մեկի հրետորաբանությամբ, պատմած հեքիաթներով եւ, չգիտեմ, այլ բաներով։
նաև դա էլ է պետք ասել, որտեղ բավականին հեքիաթներ կան քաղաքականության մեջ։ Հիմա ինձ մեղադրում են Երևանից եկած քաղաքական գործիչները, որոնք Վանաձոր բառը մի անգամ ազգային ժողովի ամբիոնից հնչեցրած չկան։ Ես ուղղակի խնդրում եմ, որ վանաձորցիները սա շատ լուրջ ուշադրություն դարձնեն։ Այս քաղաքական գործիչները երբևէ Վանաձորի մասին որևէ ելույթ, որևէ լոբինգ, վանաձորցու հոգսը կրող բան չեն արել իրենց կյանքում։ Եկել են ուղղակի իմադրությունները ասում են, «Վայ վանաձորցիներ ջան, մենք ձեր հետ ենք, մենք ձեր համար եսիմինչ ենք ուզում անենք»։ Իսկ վանաձորցին տեսնում է, որ Էդմոն Մարուկյանը բյուջեին կոմքի վարկելով կամ կառավարության հետ ինչ-որ պայմանավորվածության գալով հասել նրան, որ օրինակ Թավրիզյանի անվան վարժարանը վերանորոգվել է։ Հասել նրան, որ գեղագիտության կենտրոնը, որտեղ մեր երեխաները գնում են եւ արվեստներ են սովորում, վերանորոգվել է։ Հասել նրան, որ T6-ը դպրոցը վերանորոգվել է։ Հասել նրան, որ մշակույթի տունը, լագեր թաղամասի ջերուցվել է, այն որ ձմռանը երեխաները ուղղակի հնարավորություն չունեն եւ խմբերը պետք է ծրվեին։ Այսօր տնօրենը հանրապետական կուսակցության ցուցակում է, բայց որևէ տարբերություն չի եղել, չէ՞, падգամավորի համար, իր համայնքում։ Եթե падգամավորը դիտակցում է, որ ինքը падգամավոր է հենց կոնկրետ բարի իմաստով, բնականաբար պիտի ինչ-որ մի բան արվի։ Հիմա այդ ինչ-որ մի բանը, այդ ինչ-որ մի բանը անելու համար դու պետք է կարողանայի լոբինգ անել այդ ծրագիրը կառավարության մեջ, հա՞։ Եվ տեսեք, շփոթություն կա։ Այն քաղաքական գործիչները, որ այսօր Վանաձորում շրջում են, քարոզարշավ են անում, բամբասում են Լուսավոր Հայաստան և Էդմոն Մարուկյանի մասին, նրանք բոլորը համամասնական ընտրակարգով ընտրված падգամավորներ են։ Ինչա դա նշանակում։ Նրանք կոնկրետ ընտրող չունեն, հասկանում եք, նրանք չգիտեն ով է իրանց ընտրել։ Ես իմ ընտրողներին դեմքերով եմ ճանաչում։ Իմ ընտրողները ամեն ուրբաթ շաբաթ կիրակի գալիս են իմ գրասենյակ։ Ես այդ մարդկանց առջև պատասխանատվություն եմ կրում։ Եվ ես մինչև իմ մանդատի ավարտը, այո, պատասխանատվություն եմ կրում T30 ընտրատարածքի համար։ Իսկ դա Վանաձոր քաղաքն է եւ Գուգար եւ Շահումյան համայնքները։ Եվ ամեն բան անելու եմ, որ հանուն այդ համայնքների զարգացման ծրագրեր իրականացվեն։ Ընդդիմադիր լինելը, գիտեք, գորգորալով չի, ճղճվալով չի, այս այն քաղաքական գործիչներին, իշխանության ներկայացուցիչներին վիրավորելով չի, նրանց ընտանիքի մասին հայտարարություններ անելով չի։ Ընդդիմադիր գործունեությունը, ախր Հայաստանում շատ ավագի աղավաղված ամեն բան։ Ընդդիմադիր գործունեությունը դա տեսլականների մասին է։ Դու ինչով ես ընդդիմադիր, այսինքն հարց առաջանում։ Օրինակ Լուսավոր Հայաստանը ու ես ընդդիմադիր ենք մեր ունեցած պատկերացումներով գործող իշխանությունից, թե ինչպես պետք է Հայաստանը զարգանա, հա։ Մենք ընդդիմադիր ենք մեր ունեցած ծրագրերով, մենք ընդդիմադիր ենք արտաքին քաղաքական մեր մոտեցումներով։ Իսկ բազմաթիվ ուժեր կան, որոնք դիշերս գոռում են, որ իրենք ընդդիմադիր են, բայց արտաքին քաղաքական կուրսի առումը որևէ այլ կարծիք չունեն։ Եվ մյուս բազմաթիվ խնդիրներ էլի, բայց ես ցանկանայի, որ մենք ավելի շատ կենտրոնանանք Վանաձորի ընտրությունների վրա, որովհետև հիմա կոնկրետ մեր օրակարգը սա է, եւ մենք կենտրոնացածենք Վանաձորի ընտրությունների վրա։ Եվ հետ գամ էլի հարցին, ուրեմն, որևէ բան գաղտնի չի եղել երբևէ, ամբողջությամբ թափանցիկ է եղել, եւ Էդմոն Մարուկյանը միակ падգամավորն է, որ 6 ամիսը մեկ հաշվետվություն է տպել և տարածվել է Վանաձորում 6 ամիսը մեկ, որտեղ մանրամասը գրված է եղել, որ այս բյուջեով մեր քաղաքին կգա SSS ծրագրերը, հանուն որի մենք կատարել ենք SSS գործողությունները, այս ծրագրերը մերժվել են, որովհետև այս է եղել, հա, մանրամասը քաղաքացիները կարդացել են։ Հիմա եթե Երևանից եկած մի քանի մարդ դրա մասին տեղեկություն չունեն, գիտեք, դա իրանց պրոբլեմն է։ Եվ ես վստահեցնում եմ, որ նրանց այս բամբասանքները, այն հարվածները, որոնք հասցում են Լուսավոր Հայաստան կուսակցությանը ու ինձ որպես Վանաձորից ընտրված падգամավոր, որևէ բացական ազդեցություն մեր վրա չեն ունեցել եւ չեն ունենալու, եւ ընդհակառակը այդ ազդեցությունը բումերանգի էֆեկտով իրենց վրա է անդրադառնալու, որտեղ միակն հայտ բան կա, ու չես կարող գնալ մեկի տուն եւ այդ տան մարդուն վիրավորել, այդ տան մարդուն հարվածել եւ դա անհետևանք մնա, սա է խնդիրը։ Եվ ես էլի եմ ասում, հիմա էլ որպես ընդդիմադիր ուժի ներկայացուցիչ արդեն Լուսավոր Հայաստան կուսակցության, եթե հիմա էլ հնարավորություն լինի, որ հանուն Վանաձորի ինչ-որ բան, ինչ-որ ծրագիր բերվի այստեղ, Վանաձոր, Վանաձորում ինչ-որ բան զարգացվի, ես պատրաստ եմ էլի կոմ քվիարկեմ բյուջեին։ Վերջիվերջո բյուջեին կոմ քվիարկելը հանցագործություն չի։ Այդ նույն բյուջեով ֆինանսավորվում է հայկական բանակը։ Այդ նույն բյուջեով մարդիկ թոշակներ են ստանում։ Այդ նույն բյուջեով մարդիկ աշխատավարձեր են ստանում։ Այդ նույն բյուջեով դոտացիաներ են գնում համայնքներ։ Այսինքն գալիս տեղ ներկայացնել, որ բյուջեն, բյուջեին կոմ քվիարկելը հանցագործություն է, ու փորձել դա այդ ֆոնի տակ ներկայացնել, դա աբսուրդ է։ Ավելին ասեմ, ուղղակի ես չեմ ուզում էլի գնանք այդ դաշտ, իրենց տեխնացում Վանաձորի բյուջեի կատարողականին կոմ քվիարկել։ Այսինքն Սամվել Դարփինյանի կառավարումը նրա համար նորմալ երևույթ է եղել։ Այն կառավարումը, որ 17 տարի Վանաձորը այս օրնա հասցվել, հանրապետական կուսակցությանը նա կողմա քվերկել։ Այսինքն եթե իրենց կրիտերիան դա է, իրենք իրենց կրիտերիայով արդեն պարտված են։ Եվ այսքանով ես ցանկանայի նաև խոսենք այն ծրագրերի մասին, ինչ որ մենք առաջարկում ենք
Վանաձորցում։ Շատ լավ։ Ինձ թվում է սա։ Շատ լավ, պարոն Մարուկյան, բայց եւս մի հարց կա։ Տեսեք, ասում եք բյուջեին կողմ քվեարկելը դա չի նշանակում այլ բաներ, հասկանալի է, բայց բյուջեին կողմ քվեարկելը դա նշանակում է նաեւ իշխանությունների հետ համաձայնվելը։ Այսինքն այո, եթե ես բան եմ առաջարկում, դուք ընդունում եք, ես չհամաձայնվեմ։ Այդ պարագայում բա ինչու եք դուք որպես ընդդիմություն։ Իսկ ընդդիմությունը ի՞նչ է, ընդդիմությունը պետք է այնպես անի, որ որևէ ծրագիր չանցնի երկրում։ Բնավ ոչ։ Բայց դուք կարծում եք ինչի համար է կուղակի ձեզ այդ։ Որովհետև մենք գտնում ենք, որ Հայաստանը չպիտի լինի եվրասիական տնտեսական միության մեջ։ Որովհետև մենք գտնում ենք, որ Հայաստանում կառավարումը անարդյունավետ է։ Որովհետև մենք գտնում ենք, որ Հայաստանում թալանվում են մեր ռեսուրսները։ Եվ հենց դրա համար այս տարի բյուջեի կատարողականին ես դեմ եմ քվեարկել, ինչը անվստահություն է կառավարությանը։ Այսինքն կուսակցության հիմնադրումից հետո առաջին քվեարկությունը, որ եղել է, բյուջեի կատարողականի քվեարկությունն աղել, որին ես դեմ եմ քվեարկել։ Այն ինչ որ իրենք ասում են, դա վերաբերվում է իմ անկախ պատգամավորական գործունեությանը։ Սա շատ շատ կարևոր է նարկել։ Էլ եմ ասում, հիմա, հենց հիմա ես ընդդիմադիր պատգամավոր եմ, չէ՞։ Եթե ծրագիր ես ներկայացնեմ, եւ ես ամեն տարի ներկայացնում եմ, որ ամբողջական այդ ծրագիրը ընդունի կառավարությունը, որն ուղված կլինի Վանաձորի զարգացմանը, եւ ռեսուրսները կգա Վանաձոր, ես պատրաստ եմ կողմ քվեարկել։ Թող ինչ որ մի քանի օքել գասի, բա գիտեք, այդ մոնը դվանը կողմա քվեարկել։ Ես համաձայնեմ։ Թող այդ գումարները գան Վանաձոր։ Թող Վանաձորը ինչ որ բան փոխվի, ես պատրաստ եմ։ Թող ինձ հայոյ են։ Հիմնականում առաջին կետը դուք անընդհատ ասում եք, որ դուք դեմ եք եվրասիական ինտեգրմանը։ Եվ ոչ միայն, ամբողջ կառավարման մեթոդաբանությունը Հայաստանի, դա մեր մոտեցումներին հակասող մոտեցումներ է։ Եթե դա չլիներ, լուսավոր Հայաստան գործակցությունը չէր ստեղծվի։ Պարոն Մարուկյան, բայց այստեղ ամբողջ կառավարման ես չեմ կարծում, որ դուք դա բազմիցս չեք քննարկել դուք ձեր մեջ եւ այլն, ընդհանրապես եվրոպական թե եվրասիական այս հարցի մասին է խոսքը։ Բայց բավականին մեծ խնդիրներ կան, չէ՞, եւ սպառազինության, եւ աշխարհակաղակական իրավիճակի, եւ տարածքային, հա, օրինակ ասոցիատիվ պայմանագիրը ստորագրելու ժամանակ, եթե Հայաստանը ստորագրեր, մենք մնում էինք հապկի անդամ, այսինքն դա ուղղակի հեքիաթ էր։ Մարդկանց հեքիաթ պատմեցին, որ գիտեք, եթե ասոցիատիվ համաձայնագիրը ստորագրենք, դա մեզ այլևս հապկը չի պաշտպանի, ռուսները մեզ այլևս չեն պաշտպանի։ Այս հեքիաթները ապրիլյան պատերազմի ժամանակ հոդս ցնդեցին։ Հասկանում եք, համագործակցություն, որը որ միտված է նրան, որ օրինակ Ադրբեջանին մի 3 միլիարդ դոլարի զենք վաճառեն, հետո այդ զենքը մեր դեմ կիրառվի, բնականաբար մենք այդ համագործակցությունը գործընկերային չենք դիտարկում։ Ես առանձին թեմա եմ, բայց Վանաձորի հետ կապչունի է, չքննարկենք այս թեման, ուղղակի մի փոքր անդրադառնանք նաև եվրասիական միության հետ կապված, որ այսօր բոլորս համար էլ գաղտնիք չէ, որ Հայաստանի այսպես հասարակության հիմնական ֆինանսական միջոցները, որոնք որ կան, տրանսֆերների հաշվին են, որը որ կրճատվել է, բավականին կրճատվել է վերջին ժամանակահատվածում Ռուսաստանի հետ կապված։ Դա միության հետ կապ չունի։ Դա Հայաստան-Ռուսաստան հարաբերությունների մասին է, ինչին մենք միշտ կողմ ենք արտահայտվել։ Դե դու գտնում ես եվրասիական, նայ, եվրասիական միջոցը ավելի լավ է Հայաստանի համար։ Մենք գտնում ենք ոչ թե որ Եվրոպան է ավելի լավ, այլ մոդելի մասին է խոսքը գնում։ Ինչ անշանակում Եվրոպան։ Տեսեք, Հայաստանի բոլոր բարձրաստիճան այրերը, գրեթե բոլոր, իրենք իրենց երեխաներին ուղարկում են Եվրոպա կրթություն ստանալու, հիվանդանում են, գնում են Եվրոպա բուժվելու, մեքենա են գնում, գնում են եվրոպական մեքենա են գնում, հա, բայց հենց հարցը գալիս է, որ պետքա ասեն, որ այ ավելի ճիշտ կառավարման մոդելը եվրոպական մոդելն է, ասում են, չէ, գիտեք, մենք ունենք մեր առանձնահատկությունները, այդ ո՞րն է, կարա կաշառակերությունն է մեր առանձնահատկությունը, կա կոռուպցիանը մեր առանձնահատկությունը, կա թալանն է, անարդյունավետ միջոցների ծախսն է, հովանավորչությունն է, ո՞րն է մեր առանձնահատկությունը։ Այսինքն սրանք են մեր ունեցած տարաձայնությունները, եւ դրանք ավելի շատ են։ Կոնկրետ եթե Վանաձորի մասով անդրադառնանք, տեսեք, Վանաձորում այդ դեբատը չկա, չկա այդ ձևի քննարկում, կա մեկ քննարկում, ընտրողը ինչ պետքա, ինչ հարց պետքա իրան տա, որիվ որ գնում է ընտրության։ Հետեւյալ հարցն է, ես կարծում եմ, որ եթե դու գոհ ես 17 տարվա կառավարումից, այն ձևով, որ ձևով որ կառավարվել է Վանաձորը, այսինքն տեսեք, կանաչ գոտիների վերացում, բազմամյա տնկիների հատում, քաղաքի ճարտարապետական տեսքի այլանդակում, գերեզմանների անարդյունավետ կառավարում, բյուջեի միջոցների անարդյունավետ կառավարում, հովանավորչություն, ոչ թափանցիկ գործելավոճը, հանրային տրանսպորտի խայտառակ վիճակը, փողոցների խայտառակ վիճակը, մայթերի խայտառակ վիճակը, ձմռանը սառած փողոցները, մարդկանց անցած ձմեր 20 քանի մարդ
ուղակի ոդքը կոտրել կամ տարբեր տեսակի վնասվածքներ ստացել, որտեղ փողոցները չէին մաքրվել։ Այսինքն, եթե մարդիկ գոհ են այս ամեն ինչից, իրանք գնում են ու ընտրում են հանրապետական կուսակցությանը, որևէ խնդիր չկա։ Բայց եթե դժգոհ են, ես կրկնում եմ, բոլոր ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ հանրապետական կուսակցությունը կարող է հաղթել միայն լուսավոր Հայաստան կուսակցությունը։ Եվ պետք է ձայները կոնսոլիդացնել լուսավոր Հայաստան կուսակցության վրա, այն ուժի վրա, որը հաղթելու շանս ունի, բան փոխելու շանս ունի։ Եվ մենք կգանք եւ կսկսենք համաչափ զարգացման ծրագիրը ներդնել եւ սկսել իրականացնել դա, որի մասին ես արդեն մի փոքր խոսեցի։ Եթե լինի ոչ առաջնահերթ թաղամասեր, այսինքն պետք է բոլոր թաղամասերը պետք է համաչափորեն վանաձորում զարգանան։ Չի կարող լինել մի վիճակ, որ լինեն արտոնյալ թաղամասեր եւ լինեն, չգիտեմ, երկրորդական թաղամասեր, լինեն արտոնյալ ոլորտներ եւ լինեն երկրորդական ոլորտներ։ Եվ մարդիկ ինչ են ասում, ասեն՝ լավ է, սա պարզ է, մեզ պետք է նաեւ աշխատատեղեր։ Աշխատատեղերը երբ կարող են ստեղծվել, երբ որ վանաձորում իմ նշած աուրան լինի, երբ որ վանաձորում նման բարեփոխումներ իրականացվեն։ Պարզ է, չէ՞, որ վանաձորում ապրելու մթնոլորտը, վիճակը գնալով վերածվում է, քաղաքը կանաչ քաղաքից, երբեմն երբ որ ասում ենք վանաձորը կանաչ քաղաք, վերածվում է բան, արտագաղթի քաղաքի։ Եվ հիմա հանրապետական կուսակցության ավականու ցանկի մոտ 80%-ը անդամների, նրանք այն նույն մարդիկ են, ովքեր ավականի են աշխատել արդեն։ Այսինքն նրանք այդ կառավարման պատասխանատուներն են։ Եվ քվյարկել հանրապետականի օգտին նշանակում է հաստատել այդ կառավարում։ Ես դրա համար եմ ասում։ Ասել, որ օրինակ դուք ճիշտ եք կառավարել, եւս 5 տարով մենք ձեզ ձայն ենք տալիս, եւս 5 տարով մենք ձեզ ձայն ենք տալիս, որ էլի նույն բանը շարունակեք։ Իմ ասածը սա է, որ ժողովուրդ ջան, հետո 5 տարի մենք կկրակնենք ընկնելու։ Եվ սա անձնական քարոզարշավ չի։ Սա հանրապետական կուսակցության ու լուսավոր Հայաստան կուսակցության մասին է խոսքը գնում։ Ասենք, որևէ մեկը անձի քարոզարշավ մեր կողմից չի իրականացնում։ Մենք ասում ենք՝ տվեք ձայնը լուսավոր Հայաստանին, մեր փորձագիտական թիմը, մարդիկ, ովքեր կառավարման փորձ ունեն, որ արդեն ես խոսեցի, նաև թիմի մյուս անդամները, կգան եւ քաղաքի բյուջեն արդյունավետ կերպով կկառավարեն։ Եվ այդ միֆը, փող չկա, այդ միֆը հոդես կցնդի։ Որտեվ կտեսնեն, որ օր-օրի այդ եղած գումարը, սահմանափակ մեր քաղաքի ռեսուրսները արդյունավետ կերպով կբաշխեն եւ կիրականացեն։ Եվ երկրորդը, բազմաթիվ միջազգային ծրագրեր այս տարիներին Վանաձորից դուրս են մղվել։ Մարդիկ եկել են հանդիպել, որ ինչ-որ ծրագիր իրականացնեն, չեն կարող ասել գտնել համագործակցային մթնոլորտ։ Ես վստահեցնում եմ ձեզ, որ լուսավոր Հայաստանի հաղթանակի պարագայում մենք դա կարող ենք անել։ Եվ հիմա էլ ունենք պոզիտիվ արձագանքներ, որ այ եթե դուք հաղթեք, մենք պատրաստվում ենք գալ եւ այդ համագործակցությունը իրականացնել վանաձոր։ Իսկ չեք կարծում, որ ուրիշ ուժներ նույնպես այդպես կարող է ասել, որ թողասի, թողասի, բայց գիտեք, շատ կարեւոր բան կա, որ պետք է նայենք ով է ասում։ Հա, ով է ասում։ Անձը։ Հա, անձը։ Անձը։ Այն անձը ու կուսակցությունը, որ դա ասում է, այսինքն անցած ճանապարհին պետք է նայենք։ Հիմա ես բազմաթիվ կաշառակերների գիտեմ, որոնք խոսում են կաշառակերության դեմ պայքարի մասին, ու մենք դրանց չենք հավատում։ Այսինքն պետք է նայեն այդ մարդը իր եղած ժամանակահատվածում ինչ որ արել է, արդարացիորեն է իրականացել իր գործունեությունը, թե ուղղակի ապականել այն ինչ որ եղել է, հիմա էլ ասում է, բա մենք դա չենք, մենք ուրիշ բան ենք եւ այլն։ Այսինքն այս մոտեցումներն են, որ ներդրված են, եւ ես պետք է ասեմ, որ թաղամասային այդ բակային հանդիպումների ժամանակ, երբ որ ասում եմ հանրապետական կուսակցությանն եք ուզում ձայն տակել 5 տարի նույն բանը շարունակվի, միահամուր արձագանք կա, որ ոչ, նման բան անհնար է, եւ փորձելու են ընտրություն կատարել։ Եվ ես էլ ասում եմ, որ վիճակը սա է։ Եթե չեք ուզում, որ ձեր ձայները փոշիանան, եթե չեք ուզում, որ վաղը մյուս օրը տեսնեք, որ ձեր ձայնը տվել եք մի ուժի, որը մնացել է բարիերի տակ, եւ այդ ձայնը հետագայում բաշխվել է հանրապետական կուսակցության վրա, քվյարկեք լուսավոր Հայաստան կուսակցության օգտին։ Որովհետեւ գիտեք, իմ խնդիրը այս պարագայում, այսինքն այս վերջի 2-3 օրերին, մարդկանց իրազեկելն է։ Ես չէի ցանկանա, որ Վանաձորում լիներ մի մարդ, որ հոկտեմբերի 3-ին, 4-ին ասեր, որ գիտեք, մենք չգիտեինք, որ նման հնարավորություն կա։ Մարդկանց տեղեկացնել, որ սա բացառիկ շանս է եւ այլևս 5 տարի չի լինելու նման շանս։ Եվ մյուս միֆը, որ ասում է, որ մեկը իրանք անցած են, մեկը մենք չենք կարող ոչ մի բան անենք, մեկը անհնար է, մեկը բան, դա էլ այդ անհուսության քարոզի արդյունք է, որ դուք չեք կարող բան։ Ժորժ ջան, դա սուտ է, դա ուղղակի Վանաձորը ցույց է տվել վերջի 3 ընտրություններին, որ այդպես չի, եւ ես ամենայն պատասխանատվությամբ ասում եմ, որ մեր ընտրողների ձայները մեկ ձայնն է, մենք պաշտպանելու ենք։ Բոլոր տեղամասերը փակված են,
բոլոր տեղամասերում վստահված անձինք կան, նաև դիտորդական առաքելություններ կան, նաև լրագրողական կազմակերպություններ կան, մոտավորապես 400 մեր կուսակցականներ այդ օրը գտնվելու են Վանաձոր քաղաքում, ամբողջությամբ վերահսկողության տակ լինելու ամեն բան։ Միայն մարդիկ պետք է գնան իրենց այդ օրվա գործը, իրենց մեկ ձայնը, իրենց քվեարկությունը կատարեն։ Եվ չգիտեմ, ուզում է փող բաժանեն, ուզում է ճնշեն, ինչ ուզում անեն, մարդիկ արդեն Վանաձորում գիտեն։ Մտան քվեարկության խցիկը, գիտեն, որ որևէ մեկը չի իմանալու ու մոգտինեն քվեարկել։ Ես դրա համար էի ասում, որ այդ ճնշումներին հանգիստ եմ վերաբերվում։ Այն մարդիկ արդեն սովորել են, ով գնում է թակում ադուր ասում են, այո, մենք ձեզ ենք ընտրելու անպայման, այնքանակ գնացեք։ Բայց այդ մարդիկ արդեն կողմնորոշված են։ Այդ Վանաձորի բնակության 80% կողմնորոշված է, այն 20% դեռ երկու օրերի ընթացքում կկողմնորոշի ու կարծում եմ նաև այս եթերի արդյունքում կկողմնորոշի։ Թեմայից դուրս մի հարց. Պարոն Մարոյան, ազգային ժողովի պատգամավոր եք եւ բազմաթիվ լոբինգների այսպես կազմակերպիչ եք, այսպես ասած։ Նկատի ունեք Վանաձորյան թե համապետական։ Համապետական նաեւ։ Մտե օրինակ Վանաձորում կարմիր գծեր էին ուզում անցկացնեն, էլի իմ լոբինգի արդյունքում չանցավ։ Նու տարբեր գործիքներ կան, ուզում էին աղբանության մեքենաները վաճառեն, իմ լոբինգի արդյունքում չանցավ։ Ուզում էին լույսերը ժամը 11-ին անջատեն, գիշերը ոչ թե ժամը 1-ին, էլի իմ լոբինգի արդյունքում կանգ առավ։ Դա խոսքս համապետականի մասին է, ուղղակի ես չեմ ուզենա այս եթերաժամը մենք անդրադառնանք դրան, շատ կուզենայի, որ հետո մենք հանդիպում ունենանք եւ դրա մասին խոսենք։ Խոսքը վերաբերում է հերոստատեսյան Եվրադիոյի օրենքում փոփոխություններ անելու։ Չէ ուզում բարձրացնել, բայց ամեն դեպքում եւ չեն գտնում, որ նման համապետական լոբինգ անելու ժամանակ նաեւ պետք է հաշվի առնել համապատասխան մասնագետների կարծիքը։ Տեսեք, որովհետեւ ներողություն, որովհետեւ ես մի շարք պատգամավորների շատ հարգարժան հարցրել եմ նաեւ եւ ուսումնասիրել եմ, որ ազգային ժողովում պատգամավորներից եւ ոչ մեկը հեռուստատեսության եւ ռադիոյի մասին համապատասխան գիտելիքներ չունի եւ անցած ճանապարհել չունի։ Տեսեք, կան լրագրողներ, կան այդ ոլորտի ներկայացուցիչներ, բայց ես իմ տեղը պատասխան կտամ, լավ։ Ես հիմնվել եմ Վանաձոր քաղաքի անալոգային հեռուստաընկերությունների։ Չեմ ուզում այդ մասին խոսենք, ընդհանրապես մենք հետո քննարկենք դրա մասին խոսքը։ Բայց պետք է ասեմ հետևյալը։ Երևանի մամուլի ակումբի եւ խոսքի ազատության կոմիտեի փորձագետների վերլուծությունների հիման վրա են եղել իմ առաջարկները, որոնք ես պետք է ասեմ, որ ամբողջությամբ չեն ընդունվել։ Նրանք առաջարկում էին վրացական փորձ։ Նույնը կասեմ Երևանի մամուլի ակումբի վերաբերյալ եւ մարդու իրավունքների։ Այսինքն դուք գտնում եք, որ իրանք փորձագետ չեն։ Հիմա չէ, ես գտնում եմ, որ փորձագետ են, բայց փորձագետը նրանով է փորձագետ, որ համապատասխան կառույցների մասնագետների հետ զրույցի արդյունքում։ Երբևէ չի եղել, որ Երևանի մամուլի ակումբը եւ էլի կազմակերպություններ կան անոնիմ խոսքի ազատության կոմիտե, այո, երբևէ չի եղել, որ մի կարծիք հարցնեն, երբևէ չի եղել, որ հրավիրեն խոսակցության եւ խնդիրը գոնե պատկերացնեն, ինչու՞ է կարող։ Այսինքն եկեք կարծ ձևակերպենք, որ դուք գտնում եք, որ նրանք միակողմանի են խնդրին մոտեցել։ Այո, այո։ Տեսեք, ես ասեմ հետեւյալը։ Այստեղ ոչ թե ի վնաս մեզ, չէ, դրա մասին չէ խոսքը։ Բայց կարծիքը լսելու համար դուք ճիշտ եք։ Կան ձևակերպումներ, որոնք որ չեն համապատասխանում իրականությանը։ Ձեր ասածնա, երբ որ մենք խոսում ենք հիմա տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների քարոզարշավի մասին, որ Երևանից գալիս են եւ ասում են Վանաձորի մասին խոսում են, նույնն է, որ Երևանում ինչ որ մի կազմակերպություն որոշակի գրանտ ստանալով ինչ որ թղթեր է լրացնում, ես բայց ասում եմ, ինչ որ մտածում եմ։ Եվ այդ թղթերի հիմա վրա ասում եմ, տեսեք, եվրոպական կազմակերպություն ջան, մենք արեցինք հետազոտություն եւ Էդմոն Մարոկյանն էլ արեց լոբինգ։ Տեսեք, նայեք։ Ես ձեր մտահոգությունը բնականաբար կփոխանցեմ, բայց ինձ որպես падգամավորի միսիան եղելա հետեւյալը։ Անել այնպես, որ Վանաձորում եղած մի քանի հեռուստաընկերությունների ավանդույթներով պահպանված եղած աշխատակազմերը առաջին հերթին անգործ չմնան։ Չլուծարվեն այս ընկերությունը։ Դրա մասին չի խոսքը։ Հա, իմ մտահոգությունը սա է։ Թե հիմա ես չեմ մտել այն դաշտ, որտեղ որ գիտեք կան մասնագիտական մեջ։ Մասնագիտական։ Ես համաձայն եմ, ես ուրախալի լսել եմ եւ ձեր երեխաներին։ Ես դրա մասին հակառակություն հարցն անում եմ ուղղակի, որ ես կուզենայի, որ խնդիրը իմանայիք ընդհանրապես, ասենք։ Դե այդ խնդիրը վերջնականապես լուծված չի։ Մենք վերջնականապես կանցնելու։ Լուծված չի։ Մենակ դա մեկ խնդիր չէ, դա լայն խնդիր է, որտեղ որ կան սկզբունքներ, կան մոտեցումներ, կան, չեմ ուզում հիմա մեր եթերը դրա մասին շատ լավ։ Պարոն Մարոյան, երևի ավարտենք մեր զրույցը, բայց խնդրեմ, ինչ կուզենայիք ավելացնել։
Ես ուղղակի շատ կարճ կուզենայի ուղերձել վանաձորցիներին եւ երևի թե սա վերջին եթերային հնարավորությունը կարող լինել նման ֆորմատով։ Նախ շնորհակալ եմ պարոն Աշակյան այս հնարավորության համար։ Սիրելի վանաձորցիներ, տեսեք, այս անգամ ընտրությունը շատ հեշտ է։ Մենք բազմաթիվ քարոշչություններ ենք ականատես եղել, բոլորին գիտենք, բոլորին ուսումնասիրել ենք, բայց մեկ բան շատ կարևոր է, որ դուք վերջին հաշվում հաշվի առնեք, երբ որ որոշում պետք է կայացնեք, թե ում ընտրեք։ Վանաձոր քաղաքում տեղի ունենում տեղական ինքնակառավարման ընտրությունների քարոզարշավ եւ հոկտեմբեր 2-ին դուք պետք է որոշեք։ Կամ քաղաքը մնում է եւս 5 տարի այն վիճակում, որ վիճակում որ կա, կամ դուք ձեր ձայնը տալիս եք Լուսավոր Հայաստան կուսակցությանը եւ մենք հաղթանակ ենք տանում հանրապետական կուսակցության նկատմամբ միասին։ Եվ մենք ասում ենք, տեսեք, սա էլ հենց այնպես չի եղել, հոկտեմբերի 2-ին քվյաթերթիկում քվյարկեք թիվ 2-ին։ Սա հաղթանակի նշանն է, ես խնդրում եմ ձեզ ամենայն պատասխանատվությամբ ձեր ձայնը տվեք Լուսավոր Հայաստան կուսակցությանը, եւ ես եւ մեր թիմը, Լուսավոր Հայաստան կուսակցության թիմը կսկսի Վանաձոր քաղաքի բարեփոխումները եւ փոփոխությունները Հայաստանում կսկսվեն Վանաձոր քաղաքից։ Շնորհակալություն։ Շնորհակալություն նաեւ ձեզ։ Բարեկամներ, եթերում տեսակետներ, տեսակետի տաղավարում հյուրեր ազգային ժողովի պատգամավոր Լուսավոր Հայաստան կուսակցության նախագահ պարոն Էդմոն Մարոյանը։ Կհանդիպենք։